Ազգային բանակի 20 գամյակի նվիրված միջոցառումների կազմակերպումը լավագույն առիթներից է ռազմահայրենասիրական ոգու դաստիարակման նպաստելու համար, սա խորհրդակցության օրակարգի առաջին հարցն էր։ Կառաջին զեկույցն աշխատակազմի ղեկավարինն է, ով խոսեց ստորաբաժանումների հաշվետվությունների մասին։ Բոլոր վարչություններն ու բաժինները հանդես կգան զեկույցներով, նրանց մի մասն արդեն հաշվետվություն ներկայացրել է մարզի ղեկավարին, մյուսների հաշվետվություններն էլ ընթացքի մեջ են։ 2016-ի տարեկան հաշվետվությամբ կներկայանան նաև համայնքները, ինչպես նաև մարզային տարբեր կառույցներ, դրանք կլսեն նաև մարզպետանի ներկայացուցիչներն ու անձամբ մարզպետ Նալբանդյանը։ Հայաստանի Հանրապետության վարչապետի լորու մարզ կատարած այցին նաև անդրադարձ եղավ։ Smart Mars ուղին բռնած մարզում վարչապետը խոսեց նորագույն տեխնոլոգիաների կարևորության մասին, նաև ողջունեց խելացի մարզ դառնալու գաղափարը։ Հստակ ասեց, որ մինչև 2025 թվականը Հայաստանի Հանրապետությունը 40,000 մասնագետ է պետք լինելու այս ոլորտի համար, իսկ մենք շատ ճիշտ ճանապարհի վրա ենք և մենք այսօր մեր դպրոցները դարձնելու ենք դարբնոց մասնագետներ պատրաստելու գործում։ Մեր հնարավորությունները Smart կենտրոն, Թումո կենտրոն, տեխնոլոգիական կենտրոն, դա լինելու ամենալուրջ դարբնոցը այդ մասնագետներին պատրաստելու համար, իսկ մասնագետներին պետք է հենց սկսենք դպրոցահասակ տարիքից, որպես իրենք ոլորտի նկատմամբ մի փոքր ավելի շատ սեր ունենան, քան նախկինում էր։ Դպրոցահասակ երեխաներին ոլորտի հնարավորություններին ծանոթացնելու համար ևս նախագծեր են իրականացվում։ Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնում վերջերս բացված Yandex-ի ծրագրավորման դպրոցն էլ լավագույն օրինակներից է։ Այս մասին էլ զեկուցում է մարզպետի խորհրդականը։ Երևույթը մեր մարզի համար, որովհետև Yandex-ը առաջի անգամ է ուսումնական ծրագրերում մտնում Հայաստան, այն էլ լորդ մարս Վանաձոր քաղաք։ Այնպես որ սա համարենք սկիզբ, ես վստահ եմ համոզված, որ վարչապետը ասեցի բոլոր հնարավորությունները հաջող օգտագործելու է, որ այդ գաղափարը լորդ մարսում կյանքի տեր։ Սեփական եկամուտների հավաքագրումը կազմել է 88,176,400 դրամ։ Նախորդ տարվա հունվար ամսին հավաքագրումը եղել է 137,309,100 դրամ։ Սեփական եկամուտների մասով ամսի 20-ի դրությամբ 6 համայնքներ ընդհանրապես մուտքեր չունեն, իսկ հողի հարկի գծով 24 համայնքներ ընդհանրապես մուտքեր չունեն։ Մարզպետը հանձնարարեց լուրջ ուշադրություն դարձնել համայնքային բյուջեներին, փող մարզպետներին էլ հանձնարարեց մուտքեր չունեցող համայնքների հետ աշխատել բացը շուտափույթ լրացնելու համար։ Պարտքերի բաց կա նաև գյուղատնտեսական ոլորտ։ Մարզում կան համայնքներ, որոնք դեռևս չեն վճարել պետական աջակցության մաչելի գներով տրամադրված պարտանյութի և սերմացուի գումարները։ Ես ուզում եմ հիմա հստակ հայտարարել բոլոր այն համայնքի ղեկավարները, ովքեր պարտանյութի և ծորենի գումարների հավաքագրման հարցում մեզ համար ստեղծել են խնդիրներ, հիմա գյուղնախարությունից ստացել են շրջաբերական 2017 թվականի գարնանացանի հայտեր և այլ և այլ։ Այդ համայնքները համայնքի ղեկավարների պատճառով չեն ստանալու գարնանացանի համար նախատեսված սերմացումներ։ Աշխատանքային խորհրդակցությանը հնչեցին այլ հարցեր, եղան նաև հանձնարականներ մարզի ղեկավարի կողմից։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։